թվականին Հայաստանում կլինի 2.816.000 բնակչություն։ ՄԱԿ-ը ժողովրդագրական պատկերի մասին նոր զեկույցունի, որի հաջորդ շաբաթ արդեն կներկայացնեք, մինչ այդ ձեր կարծիքով նվազման միտումը դարձյալ պահպանվելու է։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Պետք է ասեմ, որ ավելի լավ կլինի սպասենք ՄԱԿ-ի կանխատեսումների թվերին, բայց եթե իմ սուբյեկտիվ կարծիքը հաշվի առնենք, ապա կարծում եմ, որ թվերը նվազելու են, այսինքն ըստ նոր կանխատեսումների ևս Հայաստանի Հանրապետության բնակչությունը կշարունակի նվազել մինչև 2050 թվականը, որովհետև որևէ բան չի փոխվել այս երկու տարվա մեջ, ամեն երկու տարին մեկ են արվում այդ կանխատեսումները, և ժողովրդագրական իրավիճակը գնալով վատացել է և չի լավացել, իսկ այդ կանխատեսումներում օգտագործում են նախկին ժամանակային շարքերը և թվերը կարծում եմ նորից կնվազեն։ Այսինքն պատճառը դարձել արտագաղթը և ծնելիության նվազումն եք դիտարկում։ Այո, Հայաստանի Հանրապետությունում հիմնական ժողովրդագրական մարտահրավերները դա ցածր ծնելիությունն է և արտագաղթը, արտագաղթի բացասական մնացորդը։ Շնորհակալություն, պարոն Մարկոսյան, ռուս-ուկրաինական պատերազմից հետո հազարավոր միգրանտների մուտքը Հայաստան կարող է որոշ առումով Հայաստանի ժողովրդագրական պատկերը փոխել։ Բավականին հիմա լուրջ, այսպես ասած, մարտահրավերների առաջով ենք կանգնած, նաև երկու պետություններ փաստացի